Ողջույն, եթերում հաջողության բանաձևն է։ Մենք դիմակով չենք, քանի որ հաղորդումը նկարահանվել է հեռավար տարբերակով, սակայն դուք կրեք դիմակ պաշտպանելով ձեզ եւ ձեր շրջապատը։ Թանգարանները քաղաքակրթության ու համաշխարհային պատմության յուրահատուկ պահոցներ են, որտեղ հանդիպում են անցյալն ու ներկան։ Թանգարանային արվեստի շնորհիվ մարդիկ ծանոթանում են արվեստի պատմության հայտնի ու ստեղծագործ մարդկանց կյանքին ու գործունեությանը։ Մնացեք մեզ հետ, քանի որ այս թողարկման ընթացքում խոսելու ենք թանգարանագիտության մասին։ Թանգարանը գիտամշակութային կառույց լինելով մեծ դեր ունի մարդու կրթության եւ դաստիարակության գործում։ Թանգարան այցելելիս մարդիկ երկխոսության մեջ են մտնում տարբեր դարաշրջանների, մշակույթների եւ անհատների հետ։ Թանգարանային հավաքածուները աշխարհի փոքրացված մոդելներն են, որոնց շնորհիվ մարդիկ հայտնվում են անցյալի եւ ներկայի միջև։ Չնայած թանգարանն ունի հին պատմություն, սակայն որպես մարդկության մշակույթի յուրահատուկ ոլորտ, թանգարանային գործունեությունն առաջացել է վերածննդի շրջանում։ Արդեն 20-րդ դարում աշխարհը ոտք դրեց թանգարանային բումի ժամանակաշրջան։ Այն արտահայտվում էր պատմության եւ մշակույթի հուշարձանների, նոր թանգարանների ծնունդով, նախկինում ստեղծված թանգարանների գործունեության ակտիվացմամբ։ Թանգարանագիտության գործունեության այս բոլոր բաղադրիչների ուսումնասիրությամբ էլ զբաղվում է թանգարանագիտությունը։ Թանգարանային գործունեության զարգացման զուգահեռ թանգարանագիտության մեջ առաջացավ երկու մասնագիտություն՝ թանգարանագետ եւ էքսկուրսավար։ Թանգարանագետները հետազոտում են թանգարանային ցուցանմուշների միջոցով կարևոր տեղեկությունների պահպանման եւ փոխանցման գործընթացները, թանգարանային գործունեության զարգացումը եւ ուղղությունները։ Այս երկու մասնագիտությունների միջև էական տարբերություն չկա, քանի որ էքսկուրսավարները բացի այցելուների հետ շփվելուց պետք է ուսումնասիրեն նաև այն նյութերը, որոնք վերաբերում են թանգարանագետներին։ Թանգարանագետները հաղորդում են տեղեկություններ անգամ զգացմունքների եւ ավանդույթների մասին, որոնք թաքցնում են թանգարանային նմուշները։ Այս մասնագետները աշխատում են մանկահարժների, հոգեբանների եւ սոցիոլոգների տարբեր մեթոդներով։ Թանգարանագիտությունը դեռևս ձևավորվող գիտաճյուղ է, որը նաև ուսումնասիրում է իրականության նկատմամբ մարդու թանգարանային մոտեցումը եւ ինքնին թանգարան երևույթը։ Թանգարանագիտության մասին կխոսենք պատմական գիտությունների թեկնածու, մանկավարժական համալսարանի թանգարանագիտության, գրադարանագիտության եւ մատենագիտության ամբիոնի դոցենտ Լիաննա Գևորգյանի հետ։ Բարև ձեզ։ Պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Լիաննա Գևորգյանը 2011 թվականից դասավանդում է մանկավարժական համալսարանի թանգարանագիտության, գրադարանագիտության եւ մատենագիտության ամբիոնում։ 1983-ից 88 թվականներին որպես գիտաշխատող, ապա որպես գլխավոր ֆոնդապահ աշխատել է Հայաստանի ազգագրության պետական թանգարանում։ 1988-ից 2003 թվականներին աշխատել է Արգելոց թանգարանների միացյալ տնօրինությունում որպես ֆոնդերի հաշվառման եւ պահպանման բաժնի վարիչ, ապա որպես գլխավոր ֆոնդապահ։ 2003-ից առ այսօր աշխատում է պատմամշակութային արգելոց թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայությունում որպես գլխավոր ֆոնդապահ եւ տնօրենի տեղակալ։ Մի շարք մասնագիտական հրապարակումների հեղինակ է։ Տիկին Գևորգյան, նախ հասկանանք ինչ երենից ներկայացնում թանգարանագիտությունը։ Թանգարանագիտությունը մի շատ հետաքրքիր եւ նոր զարգացող գիտություն է, որը ուսումնասիրում է հասարակական հիշողությունը, որը պահպանվում է առարկաների մեջ, այսինքն մենք թանգարանը ընդունում ենք որպես հասարակական հիշողության պահպանման վայր, բայց այդ հիշողությունը պահպանվում է առարկաների միջև, այսինքն ոչ ամեն մի առարկան արժանի դառնալ թանգարանային։ Թանգարանային ենք ընդունում միայն այն առարկաները, որոնք ունեն տեղեկատվություն։ Հենց այդ տեղեկատվությունն է, որ մենք սովորեցնում ենք ուսանողներին կարդալ, օգտագործել, ինչ է նշանակում օգտագործել, այսինքն ցուցադրության մեջ, ցուցահանդեսների մեջ, ուսումնասիրել, գրել հոդվածներ, գրել ինչ-որ ուսումնասիրություններ, հրատարակել եւ վերջապես թանգարանը դա հաղորդակցական միջավայր է, մենք պետք է թանգարանային առարկաներից վերցրած եւ ցուցադրած տեղեկատվությունը հասցնենք մեր այցելուներին։ Այդ ամենը մենք սովորեցնում ենք մեր ուսանողներին։ Ես ուսանողներին միշտ նույն օրինակն եմ բերում, շատ սիրում են այդ օրինակը, ասում եմ, որ թանգարանը դա մի պատմվածք է, ուղղակի մենք չունենք բառեր, մենք ունենք առարկաներ, մեր նախադասությունները մենք պետք է կառուցենք առարկաներով եւ պետք է կարողանանք այնպես կառուցենք, որ ամեն մի այցելու կարողանա մեր մտքերը կարդա։ Դա շատ հետաքրքիր ստեղծագործական աշխատանք է եւ մենք փորձում ենք այդ բոլորը անել տարբեր թանգարանների օրինակով, տարբեր առարկաների օրինակով։
Տիկին Գևորգյան, թանգարան մտնելիս մենք առաջինը շփվում ենք էքսկուրսավարի հետ։ Արդյոք այս երկու մասնագիտացումները կարելի է համարել, որ նույնն են, թե ի վերջո տարբերություններ ունեն։ Դրանք եւ նույն են եւ տարբեր են, հաշվի առնելով, որ մեզ մոտ туриզմը զարգանում է եւ դեռ կզարգանա, ուրեմն մենք խոսում ենք նաեւ հուշարձանների մասին, էքսկուրսիաների մասին։ Եվ մենք սովորեցնում ենք ուսանողներին, թե ինչպես վարել էքսկուրսիան, որ նա հիշվի, ինչպես վարել էքսկուրսիան, որ նա լինի եւ բովանդակալից, եւ հետաքրքիր, եւ ձանձրալի չլինի։ Այսինքն մենք մի քիչ էլ սովորեցնում ենք մեր ուսանողներին դերասան լինել, որ կարողանան այդ էքսկուրսիայի ժամանակ գերեն այցելուներին, չէ՞ որ ոչ միայն թանգարան մտնելուց առաջի մարդը, որ տեսնում ենք էքսկուրսավարը, այլ շատ հաճախ հայերի մասին, ազգի մասին կարծիք են կազմում հենց առաջին հանդիպած մարդկանցով, օրինակ զբոսաշրջիկները կարող են ասել եւ շատ հաճախ ասում են հայ աղջիկները այնքան սիրուն են։ Մենք տեսանք այս թանգարանում այնքան սիրուն աղջիկներ, հա, այսինքն նրանք դեմ Հայաստանին եւ մենք փորձում ենք սովորեցնել մեր ուսանողներին էքսկուրսավարության այդ գաղտնիքները, նույնիսկ հոգեբանական որոշ տարրեր, դերասանական որոշ տարրեր, որոնք նրանք օգտագործեն լավ, բովանդակալից եւ հիշվող էքսկուրսիա տանելու համար։ Տեսեք, դուք նշեցիք տարբեր ոլորտներ, որոնք առաջին հայացքից այդքան էլ կապ չունեին այս մասնագիտության հետ, բայց բոլորս էլ գիտենք, որ այն բազմաոլորտ է եւ տարբեր գիտությունների հետ սերտ կապ ունի, որոնք են դրանք։ Թանգարանագիտությունը, այո, մի քանի գիտությունների հետ սերտ կապ ունի։ Առաջինը, որ կնշեմ, մանկավարժությունը։ Գոյություն ունի թանգարանային մանկավարժություն, առանձին կուրս են անցնում մեր ուսանողները, ինչ է դա նշանակում, դա ոչ ֆորմալ կրթությունն է, որը երեխաների համար շատ ավելի հետաքրքիր է դարձնում իրենց եւ սովորական դպրոցական դասերը եւ դպրոցական դասերից դուրս ստացվող ինֆորմացիան։ Մենք թանգարաններում կրթական ծրագրերի միջոցով թանգարանի աշխատողները շատ են աշխատում դպրոցներում։ Եվ եթե դուք տեսնեք, հետևեք այդ կրթական ծրագրերին, ինչքան հետաքրքիր, ինչ խանդավառությամբ են անցնում այդ ծրագրերը։ Դա լինում են օրինակ ինչ որ մաստեր դասեր, որտեղ երեխաները ինչ որ բաներ պատրաստում են, եւ դա կարող է սովորական դաս, օրինակ եթե նրանք անցնում են Զվարթնոց, հա, հասել են դա, այդ դասը անցկացնում են Զվարթնոց Արգելոց թանգարանում, շատ ավելի հետաքրքիր, քան թե նրանց դասարանում։ Եվ բացի դրանից իհարկե կան դասախոսությունների տարբեր տարիքային խմբերի համար, կան թանգարանային դասախոսություններ եւ երեխաների համար եւ մեծահասակների համար, էքսկուրսիա դասախոսություններ, որոնք կարող են մեկ փոքր թեմային նվիրված լինել։ Դա շատ հետաքրքիր է, դա մանկավարժություն է ոչ միայն մանուկների համար, այլ նաեւ մեծերի համար։ Մենք ունենք բազմաթիվ գաղտնիքներ, որոնք օգտագործելով մենք կարողանում ենք այդ ոչ ֆորմալ կրթությունը զարգացնել Հայաստանում եւ դարձնել ավելի հետաքրքիր եւ աշխուժ։ Եվ դա վերաբերում է նաեւ մասսայական միջոցառումներին, հա, հիմա շատ տոներ իրականացվում են թանգարաններում։ Ուզում եմ ասեմ, որ մեզ մոտ շատ ավելի ստեղծագործական աշխատանք է եւ դրան մասնակցում են մեր ուսանողները։ Երևի երկրորդ կուրսից մեր ուսանողները արդեն թանգարանների ընկերներն են։ Նրանք արդեն այնտեղ աշխատում են, մասնակցում են այդ կրթական ծրագրերին եւ այլն։ Բացի դրանից իհարկե հոգեբանության տարեր կա ցուցադրություններում, ցուցադրության կազմակերպման ժամանակ մենք պետք է հաշվի առնենք, եթե դա մանկական թանգարան է, ուրեմն վառ գույներով, ավելի ուրախ, ավելի խաղային մոմենտներ, ավելի շատ խաղային մոտիվներ, ավելի շատ Եթե դա օրինակի համար ցեղասպանության թանգարան ինստիտուտների ցուցադրություն է, ուրեմն պետք է լինի ավելի լուրջ, ավելի հանգիստ տոների մեջ։ Թանգարանը կենդանի օրգանիզմ է, իհարկե այցելուն դա չի տեսնում։ Այցելուն տեսնում է միայն մի մասը, միայն սրահները լավագույն դեպքում էքսկուրսավարին։ Բայց մեր ուսանողները այդ բոլորը տեսնում են եւ կամաց սովորում են այդ բոլորը նախապատրաստել եւ ներկայացնել, որ դա լինի առաջին հերթին գիտականորեն հիմնավորված, երկրորդ հերթին հաճելի եւ լավ ներկայացված։ Եվ չմոռանանք, որ թանգարանը դա հաղորդակցական միջավայր է, որը միայն ուսուցանելու համար չէ։ Մենք խոսեցինք թանգարանային մանկավարժության մասին, այսինքն թանգարանը պետք է սովորեցնի, ուսուցանի, այո, բայց մեր այցելուն ուզում է նաև հանգստանալ։ Ուրեմն մենք պետք է կազմակերպենք նրա հանգիստը եւ
Եվ հանգիստը մի հասկացեք, հանգիստը միայն սրճարանների ձևով։ Նրա հանգիստը կարող ենք մենք կազմակերպել ցուցադրության մեջ մտցնելով որոշ, ասենք, ոչ նյութական մշակույթի տարրեր։ Եթե մենք խոսում ենք հարսանիքի մասին, ազգագրության թանգարանում մենք կարող ենք ցուցադրել այդ հարսանիքը, կազմակերպել այդ հարսանիքը, երաժշտությունը միացնել հարսանիքի, այսինքն դարձնել այցելուի համար ավելի հետաքրքիր եւ աշխուժ մեր ցուցադրությունը։ Դա է ժամանակակից թանգարանագիտության խնդիրը, որ առարկաները ոչ միայն լինեն առարկաներ, այլ նաև լինեն դերասաններ, չէ՞ որ ամեն առարկան իր դերակատարությունն է ունեցել պատմության որոշակի շրջանում։ Եվ այդ դերակատարությունը մենք պետք է կարողանանք բացահայտել եւ ներկայացնել, եւ նույն դերը թանգարանի ներսում առարկան պետք է դերը կատարի։ Եթե նա չկատարեց, թանգարանային առարկան եւ թանգարանը մեռնում են։ Ստացվում է, որ թանգարանագետի գործունեության շրջանակը շատ տարբեր է, քանի որ այն ոչ միայն ցույց է տալիս, թե ինչ կա թանգարանում, այլ նաև մասնակցում է թանգարանների ստեղծման եւ ցուցադրությունների կազմակերպմանը։ Դասական դասախոսության ձևով մենք ունենք նաև լսարանական դասեր, բայց երկրորդ կուրսից հետո մեր դասերը հիմնականում շատ ստեղծագործական են անցնում։ Առաջինը մեր կուրսայինները, դիպլոմայինները բոլոր տեսակի աշխատանքները գրվում են թանգարաններում։ Մեր ուսանողները գնում են թանգարան, կատարում են ուսումնասիրություն եւ գրում են իրենց սեփական աշխատանքը։ Մեր բոլոր, ասենք, գործնական աշխատանքները դա կարող է լինի եւ արտասահմանյան թանգարանի Լուվրի մասին օրինակի համար հաղորդում պատրաստել, կամ մեր թանգարանների մասին, եւ նրանք գնում են այդ թանգարանները եւ մեր թանգարանների տնօրենները արդեն ճանաչում են մեր ուսանողներին, սիրով նրանք օգնում են եւ մենք բազմաթիվ օրինակներ հոյակապ ես կարող եմ ցույց տալ մեր ուսանողների պրեզենտացիաները, մանավանդ հիմա որ on-line ենք մենք պարապում, տեսնեք ինչ հոյակապ պրեզենտացիաներ մենք ունենք նվիրված տարբեր թանգարաններին։ Մի մասը ուրեմն գնացել այնտեղ են նկարել, մի մասը ինտերնետից են վերցրել։ Ուզում եմ ասել, որ շատ ստեղծագործական աշխատանք է։ Մագիստրատուրայում արդեն ունեն այդ ունակությունները, նրանք կարողանում են, եթե ոչ ամբողջությամբ ինքնուրույն, բայց կարողանում են ցուցադրություն կազմակերպել, կարողանում են էքսկուրսիա վարել, որովհետև էքսկուրսիավարության ժամերի ժամանակ մենք հենց Մանկավարժական համալսարանի թանգարանում փորձարկում ենք մեր էքսկուրսիաները, նրանք էքսկուրսիաներ են վարում։ Մենք փորձում ենք անել այդպես, որ արդեն բարձր կուրսերում, այո, մեր ուսանողները, չասեմ պատրաստի, բայց գրեթե պատրաստի թանգարանի աշխատողներ լինեն։ Եվ մեր շրջանավարտներից շատերը արդեն աշխատում են տարբեր թանգարաններում եւ կարող եմ ասել ոչ ցածր պաշտոններում։ Տիկին Գևորգյան, համավարակի հետ կապված աշխարհահռչակ տարբեր թանգարաններ on-line ցուցադրություններ կազմակերպեցին, որպեսզի ոլորտի գործունեությունը չտուժի։ Հեռավար դասերի առումով արդյոք on-line դասերը արդյունավետ են ուսումնական process-ի կազմակերպման առումով։ Ես չգիտեմ ավելի արդյունավետ են թե նույնն են, բայց ուսանողները շատ աշխուժ են լինում դասերի ժամանակ եւ մեծ հաճույքով պատրաստում են նյութերը։ Եվ մեր դասերը ոնց որ մենք չենք էլ հասցնում, մեր ժամանակը չի հերիքում, որ մենք բոլորին կարողանանք լսել եւ նայել ինչ են նրանք պատրաստել։ Քանի որ հիմա նյութը շատ է ինտերնետում, բոլոր թանգարանները, ինչպես նշեցիք, ավելի աշխուժ, ավելի առատ նյութ են մեզ տալու, ուրեմն մենք չենք էլ հասցնում դրանք ամբողջը մարզենք, այնքան շատ են։ Եվ մենք հիմա օրինակ մենք 4-րդ կուրսում ունենք թանգարանային առարկաների վերականգնման մասին կուրս։ Դուք պատկերացրեք, որ մենք մեր ուսանողները չէին հասցնում, իրար հերթ չէին տալի, այնքան նյութ ունեին ցուցադրելու եւ այնքան նոր հետաքրքիր բանել, ես է իրանց հետ իմացա, որտեվ հասանելի չէ, ահռելին մի հոգու համար հասանելի չէ։ Ամենայն դեպս ես գոհ եմ մեր հեռահար այս դասերից, ուսանողներին էլ հարցրել եմ ինչքանով նրանց սա հարմար է։ Իհարկե մարդկային շփումը մեզ բացակայում է, մենք անընդհատ ուզում ենք իհարկե հանդիպել, բայց դասերը բավականին աշխուժ եւ հետաքրքիր են անցնում։ Խոսենք նաեւ առանձնահատկությունների մասին, ինչու պետք է ընտրել հենց թանգարանագետի մասնագիտությունը։ Սա ստեղծագործական աշխատանք է։ Ոչ մի անգամ ես չեմ կարող ասել, որ մենք ունենք ինչ-որ բանաձևեր պատրաստի, որ կարող ենք ուսանողին մատուցել եւ ասել այս ցուցահանդեսը կանես A-ից մինչեւ B օրինակի համար։ Չկա այդպիսի բան։ Ցուցահանդես կազմակերպելը դա
չգիտեմ ինչի հետ համեմատեմ, դա իսկապես ոնց որ մի նոր նկարի կամ նոր ստեղծագործության, նոր ֆիլմի ծնունդ է, երբ որ դու պատրաստում ես ցուցահանդես կամ ցուցադրություն, դա երկարատև աշխատանք է, մի ցուցահանդեսի ցուցադրության վրա կարող է 2 տարվա նախապատրաստական աշխատանք լինի։ Եվ պատերազմ մեր զգացողությունները բացման օրը, երբ որ այդ բոլորը արդեն մենք ներկայացնում ենք մեր այցելուներին եւ հիմնականում ինձ թվում է ստանում ենք դրական արձագանքներ։ Իսկ բացի թանգարաններից կան արդյոք այլ ոլորտներ, որտեղ կարող են աշխատել այս մասնագիտության տեր մարդիկ։ Մեր ուսանողների մի մասը, բավականին մեծ մասը աշխատում են որպես զբոսավարներ։ Հիմա շատ պահանջված մասնագիտություն եւ քանի որ ես ասում եմ մենք էքսկուրսավարությունը անցնում ենք ոչ միայն թանգարանային էքսկուրսավարություն, այլ նաեւ գաղտնիքները կան հուշարձանի մոտ ոնց վարել էքսկուրսիա կամ նույն ավտոբուսում ինչպես խոսել եւ այլն, ուրեմն մենք մեր շրջանավարտներից շատերը աշխատում են այդ ոլորտում եւ իհարկե եւ թանգարաններում եւ գրադարաններում։ Տիկին Գևորգյան, ժամանակակից թանգարանագիտությունը ենթադրում է նաև հաճախակի փոփոխություններ։ Այսօր ժամանակակից թանգարանի մոդելը ինչպիսին պետք է լինի, ձեր կարծիքով։ Իմ կարծիքով նա պետք է լինի ավելի մոտ այցելուին։ Նա պետք է իհարկե լինի մշակույթի եւ գիտության տաճար։ Իհարկե նա պետք է լինի մեր հիշողության, ընդհանուր հիշողության պահպանության վայր, բայց այդ բոլորը պետք է մոտեցնել, ավելի մոտեցնել մեր այցելուներին։ Թանգարանը նաեւ պետք է դառնա մի կենտրոն, մշակութային կենտրոն, մանավանդ երկրագիտական թանգարանները պետք է դառնան այն մշակութային կենտրոնը, որի շուրջ պետք է մարդիկ իրենց հետաքրքրություններից ելնելով համախմբվեն։ Եվ թանգարանը չպետք է լինի մեկ անգամ այցելելով, ես եղել եմ այնտեղ դպրոցական տարիներին, դա կենդանի օրգանիզմ չի։ Կենդանի օրգանիզմ թանգարանը պետք է անընդհատ ունենա միջոցառումներ, ցուցահանդեսներ, դասախոսություններ, մաստեր կլասներ, ինչ որ դասընթացներ, հիմա շատ մոդայի գորգագործության դասընթաց, ամեն ինչ կարելի է մտածել, ինչ որ ուրեմն կարելի է անել թանգարանում եւ թանգարանը պետք է դառնա այդ մշակութային կենտրոնը։ Այստեղ շատ զգուշ պետք է լիներ, որովհետեւ ժամանակին կան մշակույթի տներ։ Պետք է չխառնել թանգարանը եւ մշակույթի տունը։ Այնուամենայնիվ թանգարանը գիտահետազոտական կենտրոն է, որտեղ պահվում է առարկայացված հիշողությունը։ Այդ հիշողության շուրջ մենք պետք է կարողանանք կառուցել ամբողջ թանգարանի մնացած գործունեությունը, որ դարձնենք սիրելի վայր, սիրած վայր, որ այցելուները անընդհատ ուզենան գան եւ գան։ Շնորհակալություն Տիկին Գևորգյան, կարծում եմ մեր հեռուստադիտողի համար եւ նաեւ այն հեռուստադիտողի, ով մասնագիտություն է ընտրում, շատ լավ կողմնորոշիչ էր մեր զրույցը։ Շատ շնորհակալ եմ։ Հուսով եմ, որ մեր ուսանողները չեն փոշմանի եւ կունենան ուսանողական շատ հետաքրքիր տարիներ։ Այժմ զրուցելու ենք Մանկավարժական համալսարանի թանգարանային գործ եւ պատմամշակութային կառույցների պահպանություն բաժնի շրջանավարտ Հասմիկ Վարդանյանի հետ։ Ողջույն Հասմիկ։ Բարև ձեզ։ Հասմիկ, այս տարի ավարտեցիր այս բաժինը, խոսենք թե ընդհանրապես ինչ է բաժինի ելից ներկայացնում։ Շատ շնորհակալ եմ հարցի եւ ձեր հրավերի համար։ Բաժինը վաղ ստեղծման պատմություն չունի, շատ հետաքրքիր է եւ իրենից հենց անվանումը իր հետաքրքրությունը ներկայացնելով ես դիմել եմ այդ բաժինը, ընդունվել եմ 2014 թվականին, սովորել եմ բակալավրիատ եւ մագիստրատուրա համակարգում, շատ հետաքրքրված էի թանգարաններով եւ ընթացքում էլ մեր առարկաները, պրակտիկաները մեծ հնարավորություն են տվել մեր գիտելիքները ավելի խորացնելու։ Ճանաչել ենք մեր Երևան քաղաքի, ինչպես նաև մարզերում գտնվող թանգարանների ստեղծման պատմությանը, ինչպես նաև ուսումնական պրակտիկաներ ենք ունեցել հուշարձաններում մարզերի, այդ թվում նաև Լորվա, Շիրակի, Կոտայքի, ինչպես նաև Տավուշի մարզերում, որոնք շատ հետաքրքիր են, ծանոթացել ենք եկեղեցիների հիմնադրման, ստեղծման պատմություններին, դրանց տեսակներին, թանգարանային պրակտիկաների ընթացքում ծանոթացել ենք նաև թանգարանային առարկաների պահպանման, ֆոնդերում դրանց ռեժիմների, ինչպես նաև ջերմային, խոնավային, լուսային ռեժիմների պահպանման կարգին։
ինչը ոչ հասանելի է հանրության համար, եւ մենք կարողացել ենք դա տեսնել ելնելով մեր մասնագիտական կողմնորոշվածությունից։ Ինքներս նաև թանգարաններում փորձել ենք էքսկուրսիաներ անցկացնել, կրթական ծրագրեր ենք կազմել թանգարանների համար։ Նաև իմ մասնագիտական կողմնորոշումը ինձ թույլ է տվել աշխատել եմ Հովհաննես Թումանյանի թանգարանում Երևանում գործող, ինչպես նաև Նիկ Պողոսյան մշակութային հիմնադրամում եւ փորձել եմ իմ գիտելիքները պրակտիկորեն օգտագործել։ Արդեն թանգարանագետ լինելուց հետո եւ աշխատելուց հետո ինչ կարող ես ասել, արդարացրեց իրեն կոնտրած մասնագիտությունը։ Կարծում եմ այո, որովհետեւ մեծ նպատակներ ունեմ, բայց ոչ միայն կապված թանգարանների հետ, նաեւ զբոսաշրջության եւ туриզմի ոլորտում իմ գիտելիքները կիրառելու եւ իմ համայնքն էլ լինելով հենց туриզմի կենտրոն Հայաստանում նոր կփորձեմ իմ գիտելիքները իմ համայնքի զարգացման համար կիրառել եւ իմ մագիստրոսական ատենախոսությունը գրել եմ հենց այդ թեմայով։ Կարծում եմ ինձ մոտ կհաջողվի ինչ-որ օգուտ տալ իմ համայնքին զարգանալու համար։ Հասմիկ, մի քիչ խոսենք նաեւ համալսարանում անցկացվող դասերի, ճիշտ է, այս տարի արդեն ավարտեցիք, բայց ինչպես էին անցնում դասերը։ Դասերը շատ հետաքրքիր ձևով են անցկացել մեր դասախոսներում, ունենք շատ բանիմաց եւ արտասահմանում վերապատրաստումներ անցած դասախոսներ, որոնք ամեն ինչ անում են, որպեսզի մեր հետաքրքրությունը մեծանա հենց մեր ընտրած մասնագիտության հանդեպ։ Դասերը եղել են շատ հետաքրքիր, ունեցել ենք հետաքրքիր առարկաներ, հայկական դրամագիտություն, էքսկուրսիաների անցկացումը թանգարանում, թանգարանների կրթական գործունեություն, ինչպես նաև քարանձավների թանգարանացում, որը կարծում եմ Հայաստանում էլ չկա ուրիշ բաժին կամ ուրիշ համալսարան, որը ավելի կոնկրետ կարողանա տեղեկացվածություն տալ ուսանողներին հենց թանգարանների կամ հուշարձանների հետ կապված։ Հասմիկ, խոսենք նաև մասնագիտության հեռանկարի մասին, ինչքան ով է այս մասնագիտությունը արդի եւ ինչ խորհուրդ կտաս այն մարդկանց, ովքեր ուզում են ընտրել այս մասնագիտությունը։ Քանի որ ժամանակակից աշխարհում թանգարանները վերածվում են ժամանցի անցկացման երկընտրանքային միջավայրի, կարող եմ այսպես ասել, կարծում եմ հեռանկարները շատ են եւ հայաստանյան թանգարանները զերծ չեն մնա այդ առաջընթացից, անգամ այս համաճարակային շրջանում, եթե հետևենք թանգարանների հեռահար գործունեությանը, կտեսնենք, թե ինչ ակտիվ են թանգարանները եւ երեխաների եւ մեծահասակների եւ տարբեր տարիքի մարդկանց համար ամեն ինչ անում են, որպեսզի անգամ այս պայմաններում հետաքրքրված լինեն։ Կամ որոշակի միջոցառումներ, որոնք ըստ քեզ ավելի են գրավում մարդկանց, այսինքն թանգարաններ այցելելու կուլտուրան, մշակույթը ավելի են տարածում։ Ներկա ժամանակաշրջանում ինձ թվում է կրթական ծրագրերն են մեծ առաջընթաց տանում թանգարաններին, ինտերակտիվ զրույցներով, երկկողմանի կապով այցելուի հետ, նաև ծնողները ավելի ոգևորված են լինում, եթե գալիս էին թանգարան, օրինակ իմ փորձից կարող եմ ասել, գալիս էին Հովհաննես Թումանյան թանգարան, երեխաները ոգևորված ամեն լեգենդներին, այսպես ասած, հավատում են ու սկսում են իրենց ծնողներին ասել կլինի հաջորդ անգամ էլ գանք։ Եվ վերջում Հասմիկ, ամփոփեք զրույցը այն մարդկանց, ովքեր այս տարի լինելու են դիմորդ եւ հենց այս բաժինը պետք է ընտրեն, ինչ խորհուրդ կտաս։ Խորհուրդ կտամ համալսարանում սովորելու տարիների ընթացքում, բացի մեր դասախոսների տված առաջադրանքներից, շրջանակներից դուրս, նաև հենց ուսանողները գնան, հետաքրքրված լինեն թանգարաններով, քանի որ մենք մեր երկրում ունենք այնպիսի թանգարաններ, որ ուղղակի չգիտենք ու այնպիսի ցուցանմուշներ կան այնտեղ, որոնք շատ հետաքրքիր պատմություններ ունեն։ Հիմնականում այդպիսի թանգարանները մարզերից դուրս են եւ մեծ հնարավորություն կլինի ինչու ոչ միայն մարզերի Երևանի տարածքում, այնպես էլ մարզերում այդ զարգացումը տեսնել։ Շնորհակալ եմ զրույցի համար, Հասմիկ։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Թանգարանները մեծ դեր ունեն մարդու կրթության ու դաստիարակության հարցում։ Ի վերջո մեր սեփական երկրի մշակույթին ծանոթ լինելը հենց մեր հաջողության գրավականներից մեկն է։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, սակայն յուրաքանչյուր բանաձևի հիմքում նաև մշակութային կյանքով ապրելն է։ Մեր բաց թողնված հաղորդումները կարող եք դիտել Դասարան AM-ում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։